ես մեծ էլի։ Ահա։ Սա ինչպես է կոչվում։ Սա կոչվում է բանանաս, շատ համով խաղող է։ Ինչ համի է։ Եւ բանանասի եւ անանասի։ Բանանաս։ Հա, երկուսի Այսինքն բանան եւ անանաս։ Երկուսը Եկեք, կարող ենք փորձել։ Հա, կարեք, ոնց չէ։ Փորձել հասկանալ։ Հիմա գնանք սեղանի մոտ նրանք նկարենք։ Սիրելի հետևորդներ, մեջը ամբողջությամբ սպիտակ մաքուր Պտղամիս է, Պտղամիս է։ հա։ Չգիտեմ, այսպես կերևա, ահա, կարող եք տեսնել։ Ու կորիզներ չկան։ Ամերիկյան քիշմիշ է, չկա կորիզ խաղող է։ Տեսեք, սա քիշմիշ ավատարն է։ Չամիչ է լինում սրանից։ Հիմա կտրեմ նայեք։ Լրիվ մաքուր է, անմահական խաղող է։ Բոլորը սրանից գալի տանում են իրենց ձեռքով չամիչ անելու համար։ Հիմա նայեք երկարությունը։ Մոտ 4.5 սանտիմետր։